աշխատանքային օրերին 14:15, 15:05 եւ 16:45 աշխարհ հաղորդում։ Աշխարհ ամենաուշադիր հայացքը մեր երկրից դուրս ընթացող զարգացումներին։ Բարի օր, լրատվական ռադիոյի եթերում աշխարհն է։ Մեր երկրից դուրս տեղի ունեցող կարևոր իրադարձությունների մասին կպատմեմ ես, Լիաննա Խաչատրյանը, առավել ուշագրավ թեմաների մասին նախ համարոտ։ Ադրբեջանը դարձավ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի ոչ մշտական անդամ, ժամկետը 2 տարի, լավագույն դեպքում։ Թուրքիայի զինված ուժերը ներխուժել են հյուսիսային Իրաք, գործողություններն ավելի ծավալուն են դառնում։ Ժողովրդավարություն լիբիական ձևով երկրին նախկին առաջնորդին հանդել են բանջարեղենի սառնարանից ու պատրաստվում են թաղել անապատում։ Այս և այլ կարևոր իրադարձությունների մասին հենց հիմա առավել մանրամասն։ 3 ՄԱԿ-ի կենտրոնակայանում շարունակվել են արևելաեվրոպական խմբի երկրների ոչ մշտական անդամակցության քվեարկությունը։ Խոսքը 2012-ից 2013 թվականներին ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում ժամանակավոր անդամի կարգավիճակի մասին է։ Ըստ ԱՊԱ գործակալության, Ադրբեջանի անդամակցությունը կողմ է քվեարկել 155 երկիր։ Մեր հարևանի հիմնական մրցակիցը Սլովենիան էր։ Նոր ոչ մշտական անդամները դեկտեմբերի 31-ից կփոխարինեն Բոսնիա և Հերցեգովինային, Բրազիլիային, Գաբոնին, Լիբանանին և Նիգերիային։ Նշենք, որ ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը կազմված է կազմակերպության 5 մշտական և 10 ոչ մշտական անդամներից։ Ոչ մշտական անդամներն ընտրվում են 2 տարով, ամեն տարի փոփոխվում է նրանցից 5-ը։ Իսլամական Ալ-Նահդա կուսակցությունը հայտարարել է Թունիսում հոկտեմբերի 23-ին տեղի ունեցած ընտրություններում իր հաղթանակի մասին։ Այս մասին հայտնում է Reuters գործակալությունը։ Կուսակցության ներկայացուցիչները հայտարարել են, որ ըստ ընտրական տեղամասերից եկած տվյալների, իրենք հավաքել են ընտրողների ձայների 30%-ը։ Առաջադիմական ժողովրդավարական կենտրոնամետ կուսակցությունը, որը իսլամական կուսակցության գլխավոր մրցակիցներ, ընդունել է պարտությունը։ Կուսակցության ներկայացուցիչները շնորհավորել են հաղթողներին և հայտարարել, որ անցնում են դիմության կողմը։ Ընտրությունների պաշտոնական արդյունքները կհրապարակվեն ավելի ուշ, սակայն ձայների հետագա հաշվարկը դժվար թե էականորեն փոխվի արդյունքները։ Հիշեցնենք, որ ընտրություններին մասնակցում էին 100 քաղաքական կուսակցություն, ինչպես նաև անկախ թեկնածուներ։ Սահմանադրական խորհրդի ընտրությունները տեղի ունեցան նախկին նախագահ Զինա Ալ-Աբեդին Բեն Ալիի գահանկեց լինելուց 9 ամիս անց։ Սահմանադրական խորհրդում կընդգրկվեն 217 պատգամավորներ, որոնք կկազմեն երկրի սահմանադրությունը, կնշանակեն երկրի ժամանակավոր նախագահին և կձևավորեն կառավարությունը։ Կառավարությունը կգործի նոյեմբերի 9-ից։ Հազարավոր եգիպտացի ոստիկաններ այսօր երկրի ողջ տարածքով գործադուլ են հայտարարել, պահանջելով աշխատավարձի կրկնակի բարձրացում և նախկին վարչակարգի ներկայացուցիչների պաշտոնանկություն, հատկապես նրանց, ովքեր աշխատում են անվտանգության բնագավառում, հայտնում է Associated Press գործակալությունը։ Գործակալության տվյալներով միայն Կահիրեում ներքին գործերի նախարարության շենքի մոտ հավաքվել է մոտ 1000 ոստիկան։ Մայրաքաղաքից դուրս ոստիկանության աշխատակիցները փակել են ճանապարհները, որոշ ոստիկանական բաժանմունքներ դադարեցրել են աշխատանքները։ Ցուցարարները պահանջում են նաև, որ արգելվի զինվորական դատարանների գործունեությունը իրավապահ մարմինների աշխատակիցների նկատմամբ, որը գործում էր արտակարգ դերության շրջանակներում։ Թուրքիայի զինված ուժերը լայնածավալներ խուժում են սկսել հյուսիսային Իրաք և գրոհում են քուրդ ապստամների դիրքերը։ Այս մասին հաղորդում է NewsAM լրատվական կայքը։ Ցամաքային և օթային գործողությունների նպատակը քրդական բանվորական կուսակցության ճամբարների ոչնչացումն է։ Մի քանի օր առաջ թուրքական բանակն արդեն սկսել էր քուրդ զինյալների ոչնչացման գործողություն հյուսիսային Իրաքում, դրան նախորդել էր քրդերի հարձակումը թուրք զինվորականների վրա։ Զոհվել է 26 մարդ, վիրավորվել 22-ը։ Իրանի բարեգործական ու նվիրատվությունների կազմակերպության լրատվական կենտրոնը հայտարարել է, որ նախագահ Մահմուդ Ահմադինեջադի կառավարությունը պետական կառույցներում աշխատանքի ընդունման հարցաթերթիկներից հանել է գերագույն առաջնորդին ենթարկվելու պայմանը։ Այս մասին հաղորդում է Իրանական Դոլաթեմա լրատվական կայքը։ Հիշեցնենք, որ Իրանի բարեգործության ու նվիրատվությունների կազմակերպությունն աշխատում և ուղղակի վերահսկվում է երկրի առաջնորդ Այաթոլլահ Խամենեյի գրասենյակի կողմից և պատասխանատու է միայն առաջնորդին։ Ամիսներ առաջ Ահմադինեջադը կազմակերպություն առաջնորդի վերահսկողությունից հանելու և նահանգապետերին հանձնելու փորձ արեց, ինչը անհաջող ավարտ ունեցավ։
Մաքի գիտնականները կազմել են մարդկության վերացման քարտեզը, ըստ որի Ռուսաստանը հայտնվել է առաջինը ոչնչացման ենթարկա պետությունների տասնյակում։ Գիտնականների կանխատեսումների համաձայն դա տեղի կունենա 2888 թվականին։ Ուկրաինան կվերանա 400 տարի անց, Ամերիկան հեռավոր ապագայում 100,000 թվականներին։ Կան երկրներ, որոնք ընդհանրապես չեն վերանա. Ողջ Աֆրիկան, մերձավոր արևելքը, բացի Իրանից, Միջին Ասիայի և Հարավային Կովկասի երկրները, Աֆղանստանը, Պակիստանը, Հնդկաստանը, Մոնղոլիան, Ինդոնեզիան, Ֆիլիպինները, Լատինական Ամերիկայի երկրների մեծ մասը, բացի Բրազիլիայից և Չիլիից։ ՄԱԿ-ը պարբերաբար նման հետազոտություններ իրականացնում է, սա 2010 թվականի տվյալներն են։ Ամենից շուտ մեռնող երկրների տասնյակում հայտնվել են Մակաոն, Հոնկոնգը, Բոսնիա և Հերցեգովինան, Ռուսաստանը, Մալթան, Սինգապուրը, Ռումինիան, Հունգարիան, Մակեդոնիան։ Բոլորից ուշ կմեռնեն Ամերիկան, Վիրջինիան կղզիները, Սենթ Լուսիան, Թունիսը, Ֆրանսիան, Հարավային Կորեան, Ավստրալիան, Անտիլյան կղզիները, Նորվեգիան։ Մեծ Բրիտանիայի խորհրդարանի պատգամավորները երկուշաբթի ձայների ճնշող մեծամասնությամբ դեմ են քվեարկել Եվրամիությունից դուրս գալու հանրաքվեի անցկացման օգտին։ Ինչպես հաղորդում է Reuters գործակալությունը, կառավարությունը վերջին օրերին կոչեր անում պատգամավորներին մերժել հանրաքվեի հարցը, այն համարելով անժամանակ։ Այնուամենայնիվ, վերլուծաբանները կարծում են, որ այսօրվա խորհրդարանական քննարկումների արդյունքները վկայում են իշխող պահպանողական կուսակցության պառակտման մասին։ Հանրաքվեի օգտին քվեարկել է 111 պատգամավոր, այդ թվում մոտ 70 պահպանողական։ Վերջերս անցկացված սոցիոլոգիական հարցման ժամանակ բրիտանացիների 49%-ը պաշտպանել է Եվրամիությունից դուրս գալու որոշումը, անդամակցության պահպանմանը կողմ է եղել բնակչության 40%-ը։ Մուամար Քադաֆին այսօր կհուղարկավորվի անապատում գաղտնի վայրում, այդ մասին հայտնել են Լիբիայի ազգային անցումային խորհրդի ներկայացուցիչները։ Նա կթաղվի մուսուլմանական կարգով, բայց անապատում արարողությունը հասարակ կլինի, հերոխոսով հայտնել են խորհրդի ներկայացուցիչները։ 69-ամյա Քադաֆիի հետ կթաղվի նաև նրա որդին Մուաթասիմը։ Միսուրատայի սուպերմարկետներից մեկի սառնարանային հատվածում ցուցադրության դրված Քադաֆիի մարմինը 3 հանվել է։ Ամերիկայի հանրապետական սենատոր 2008 թվականի ընտրություններում նախագահի թեկնածու Ջոն Մաքեյնը կարծում է, որ Ամերիկան չպետք է զորքերը դուրս բերի Իրաքից, և դեռևս հնարավոր է համաձայնություն ձեռք բերել այդ երկրում ամերիկացի զինվորականների կարգավիճակի վերաբերյալ, գրում է առաջին լրատվականը։ Ամերիկայի նախագահ Բարակ Օբաման հոկտեմբերի 21-ին հայտարարել է, որ իր վարչակարգը որոշել է 2011 թվականից հետո Իրաքում զորք չպահել, ինչպես Սպիտակ տնից ավելի ուշ պարզաբանել են, այսպիսի որոշումը կայացվել է այն բանից հետո, երբ Իրաքյան իշխանությունների հետ ամերիկացի զինվորականների ներկայությունը պահպանելու մասին բանակցությունները անհաջող են ավարտվել։ Իրաքցիները պատրաստ էին բանակցություններին, Ամերիկան սակայն դեռ չուներ հստակ ծրագիր, թե իրականում քանի զինվոր էր նախատեսում թողնել Իրաքում, ասել է Մաքեյնը ABC հեռուստաընկերությանը տված հարցազրույցի ժամանակ։ Այժմ այսքանը, ցտեսություն։